Քննարկում ենք հարց համար 49-ը Հայաստանի Հանրապետության 2014 թվականի հուլիսի 3-ի համար 712-ն որոշման մեջ լրացումներ և փոփոխություն կատարելու մասին կառավարության որոշման նախագիծ ձեկուցող պաշտպանության նախարար Դավիթ Տոնոյան, խնդրեմ պարոն Տոնոյան։ Շնորհակալություն, ներձևեկո պարոն վարչապետ, հարգելի գործընկերներ, ձեր քննարկմանը ներկայացում է կառավարության որոշման նախագիծ, որի համաձայն հստակեցվում են զինվորական ծառայության առանձնատուկ պայմանների համար սահմանված հավելումների չափերը, առանձնատուկ պայմանների անվանումները և այդ պայմաններում ծառայության իրականացման չափանիշները։ Ինչպես նաև Հայաստանի Հանրապետության վարչապետի հանձնարարականի հիման վրա զինծառայողների վարձատրության չափերը բարձրացնելու նպատակով հավելում է նախատեսվում պաշտոնական պարտականությունների կատարման համար, որի արդյունքում զինծառայողների դրամական ապահովության չափերը բարձրանում են միջինը 10%-ով։ Հարգելի գործընկերներ, համահավասարեցում է մոտավորապես իրականացվում հավելումների մասով բարձրագույն սպայական կազմի և կրտսեր ենթասպայական և շարկային, մոտավորապես ստանալու են հավասարաչափ հավելում և զինված ուժերի գլխավոր շտաբի պետը և շարկայինը, պայմանագրային շարկայինը։ Որոշման նախագիծը համաձայնեցվել է շահագրգիռ մարմինների հետ, ինչպես նաև լրամշակվել նախարարական սոցիալական կոմիտեի նիստում ներկայացված առաջարկությունների հիման վրա։ Խնդրում եմ ընդունել այսքան սպասված որոշման նախագիծը։ Շնորհակալ եմ, պարոն Տոնոյան, խոսքը այն մասին է, որ մենք հուլիսի 1-ից պետք է բարձրացնենք զինվորականների աշխատավարձը, և հիմա ուղղակի այս կարգավորումներով մենք լուծում ենք խնդիր, որ կրտսեր կազմի զինծառայողները և հատուկ պայմաններում ծառայություն իրականացնող զինծառայողների համար այդ աշխատավարձի կամ դրամական բավարարման մակարդակը շատ ավելի բարձր կլինի, քան հայտարարվել է։ Այսինքն մենք ասել ենք, որ 10%-ով աշխատավարձը կբարձրանա, բայց կրտսեր կազմինը և հատուկ պայմաններում ծառայություն իրականացնող զինծառայողների աշխատավարձը կբարձրանա մինչև 20%-ով։ Պարոն վարչապետ, բարձրանում է միջինը 18%-ով կրտսեր ենթասպայական և շարկային կազմի համար, բայց այն զինծառայողները, որոնք առանձնատուկ պայմաններում են իրականացնում իրենց ծառայությունը, հավելավճար են, հավելում է լինելու ևս, այսինքն բավականին մեծ է լինելու տոկոսը։ Այսինքն արդյունքում ստացվում է, որ կրտսեր կազմի և հատուկ պայմաններում ծառայություն իրականացնողների աշխատավարձը շատ ավելի է բարձրանում տոկոսային հարաբերության, քան բարձրագույն սպայական կազմի և զինված ուժերի ղեկավարության, և սա շատ կարևոր արձանագրում։ Իհարկե, պարոն վարչապետ, շատ շնորհակալ ենք այս նախաձեռնության համար, և բացի դրանից աննախադեպ է տոկոսային առումով միաժամանակ բարձրացումը։ Մենք ենք շնորհակալ Հայաստանի Հանրապետության զինված ուժերին, մեր զինվորներին, մեր սպայական կազմին, հայրենիքի մատուցած ծառայությունների և մեր երկրի անվտանգությունը պաշտպանելու համար, և ինչպես ասել ենք մեր կառավարության ձևավորման առաջին օրերից, այս հարցը լինելու է մշտական մեր ուշադրության կենտրոնում։ Միջալոս պարոն Տոնոյան, բնակարան զինվորական թոշակառուների բնակարանների հետ կապված որոշումը, որ կայացրինք, հիմա իրականացման ընթացքը ո՞նց է գնահատում և մթնոլորտը ո՞նց է գնահատում այդ ծրագրի շուրջ։ Պարոն վարչապետ, արդեն սկսել ենք հանձնաժողովների նիստերը ու շատ արագ առաջ են գնալու, մթնոլորտը մասնավորապես մարզերում, մարզային համայնքներում, որտեղ որ ստանալու են, դուք շատ բարձր է, կամաց և նաև Երևանում որոշ մասը շատ բավարարված է զգալու իրեն։ Մենք արձանագրենք, որ այն մեր հայրենակիցները, ովքեր այնքան էլ բավարարված չեն այս որոշմամբ, սա չի նշանակում, թե իրենց հարցը մեր օրակարգից դուրս է գալիս։ Պարզապես, երբ որ մենք այս մեթոդով գնում ենք, հարցի ընդհանուր ծավալը փոքրացնում ենք, և երբ որ մնում է փոքր ծավալ, երբ որ 90%-ը լուծում ենք, մնում է 10%-ի լուծման խնդիրը, 10%-ը շատ ավելի հեշտ է լուծվում և վստահաբար կլուծվի։ Շնորհակալ եմ։